Հունիսի 20-ից հետո, եթե մերժվածները դիմեն սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու նպատակով, որ մեկը տեկ ասկացում, թե ինչ որոշում կկայացնի սահմանադրական դատարանը։ Սահմանադրական դատարանը տապալեց սահմանադրական կարգի տապալման քրեականացումը, ուրիշ ոչինչ։ Քոչը այդպիսով չի արդարացվում, պարզապես հոդվածն է փոխվում։ Անհանգստությունը չափազանց մեծ է։ Այսինքն, եթե չարաբաստիկ մի օր թուրքական զինված խումբը մտնի Երևան և զենքի ուժով իշխանությունը վերցնի, այլևս դա քրեորեն պատժելի չէ։ Սահմանադրական կարգը մնաց անպաշտպան։ Հիմա դուք չեք թուրքը, ժողովուրդ ջան, չհուսահատվեք։ Գրառումը իր Facebook-ի էջում կատարել էր Արսեն Ավաքյանը։ Իսկ ժողովրդավար Հայաստանը գրել է. Կան նախկին կոռումպացված թալանչի պաշտոնյաներ, ովքեր հսկայական ֆինանսական ռեսուրսներ ունեն, ավելի շատ, քան Հայաստանի Հանրապետության բյուջեն է։ Նրանք Հայաստանում տասնամյակներ շարունակ հիմնել են ցավոր կլաններ իրենց շահերը սպասարկելու համար, և այսօր պետական համակարգում և հատկապես դատաիրավական համակարգում կան այդ կլանների հանցավոր շահերը սպասարկող մարդիկ։ Պատերազմից հետո այդ կլանները, կանխատեսելով, որ իշխանությունների և Նիկոլ Փաշինյանի դիրքերը թուլացել են, բացահայտ դուրս եկան ժողովրդի կողմից ընտրված իշխանության և հայ ժողովրդի դեմ, իշխանությունների դեմ օգտագործելով իրենց ողջ ռեսուրսները, իրենց բոլոր սպասավորները, իրենց հանցավոր ռեսուրսները, իրենց գողացած գումարները, դրանցով հիմնված մեդիա ռեսուրսը։ Բայց ի ուրախություն հայ ժողովրդի, նրանք չկարողացան հասնել իրենց ուզածին, նաև նրա համար, որ ժողովուրդը թույլ չտվեց։ Բայց այդ պայքարը դեռ չի ավարտվել և թևակոխել է նոր փուլ, և այդ փուլը կհանգուցալուծվի ընտրությունների միջոցով։ Այդ ընտրություններում ժողովուրդը պետք է անպայման հաղթի իրեն թշնամի հռչակած հանցագործ կլաններին, և այդ հաղթանակին հասնելու համար յուրաքանչյուրս անելիք ունենք, պետք է առաջիկա արտահերտ ընտրություններին ևս մեկ անգամ մերժենք այդ ուժերին։ Փայլակու Ռուսյանը գրել է. Սահմանադրություն, գլուխ առաջին, հոդված երկրորդ։ Հստակ գրված է. Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց միջոցով։ Իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմի ցանցագործություն է։ Իսկ սահմանադրական դատարանի մասին օրենքի առաջին գլուխ հոդված երկուսը հստակ գրված է. Սահմանադրական արդարադատություն իրականացնելիս սահմանադրական դատարանն անկախ է և ենթարկվում է միայն սահմանադրությանը։ Ժողովուրդ ջան, այսպիսով մենք ձեզ հետ կարող ենք արձանագրել, որ մի խումբ պետական հանցագործների կողմից բազմիցս խախտվել ու բռնաբարվել է գործող Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ 1995 թվականին Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընդունվել է կեղծիքներով, անօրինական է և հակազգային։ 1998 թվականին թիվ 1 մեղադրյալ քոչը, չունենալով 10 տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, կեղծ ժեկի թղթով մասնակցել է Հայաստանի Հանրապետության նախագահական ընտրություններին, ՀՀԿ-ի և երկրապահի օգնությամբ բռնազավթել է հայոց պետականությունը։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ իշխանության բռնի յուրացում, որը չունի վաղեմություն։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոճրագործության պատասխանատուն քոչն է և Սերժը, որոնք փոխանակ պատժվեն, հակառակը իրենց դիրքերն էլ ավելի ամրապնդեցին և նորից ՀՀԿ-ի այլ ուժերի և որոշ երկրապահներ նույնիսկ կոչ արեցին համախմբվել քոչի ու նրանց հանցագործ բանդայի շուրջ։ 2003 թվականին նախագահական ընտրություններում բացահայտ կեղծիքների ու բռնություններով բռնի ուժով տեղի ունեցավ իշխանության յուրացում, սակայն ժողովրդի ճնշմամբ քոչի ու Սերժի գրպանի ՍԴ-ն կասկածելի համարեց նախագահի ընտրությունները, որոշեց մեկ տարի հետո անցկացնել վստահության հանրաքվե, որը չկայացավ։ Իսկ ժողովրդի բողոքի խաղաղ ցույցը Բաղրամյան պողոտայում ապրիլի 12-ի լույս 13-ի գիշերը Արցախից բերված ռոսական խմբերի ու տեղի քրեա օլիգարխ բանդայի հաստավիզ անասունների, ջրցան մեքենաների և այլ անթույլատրելի զենքերի միջոցով կոտորեցին խաղաղ ժողովրդին։ Ինչ է, սրա մասին ՍԴ-ի ոչ բարով անդամները չգիտեին, հը՞, հրո, ինչ է, դու ցուցարարների շարքերում չէիր, միգուցե մոռացել ես։ Եթե այն ժամանակ քոչն ու Սերժը և իրենց մաֆիայի կլանը պատժվեր, ապա չէին կունենա հետագա բռնություններն ու բռնի ուժով իշխանության յուրացումը։ Ժողովուրդ ջան, դրա համար մենք պետք է նոր սահմանադրություն ընդունենք կամ ավելի լավ է չունենանք, ինչպես շատ ուրիշ երկրներում է։ Վերջում դրա համար եմ ասում. այս անհեթեթ որոշման համար մի զարմացեք ու մի կոտրվեք։ Հանցագործ բանդան մեզ պատերազմ
պատերազմ է հայտարարել եւ նման կերպ ուզում է խոճապահար անել ժողովրդին, ինչպես դա արվեց Արցախի պատերազմի ժամանակ։ Նպատակը մեկն է՝ պարակտել մեր միասնականությունը, որից շատ-շատ սարսափում են։ Մենք անկոտրում ենք, մենք ուժեղ ենք, մենք զգոն ենք եւ երբեք չենք դավաճանի մեր սկզբունքներին։ Մենք ժողովուրդն է Տերը իր երկրի։ Հայկ Մովսիսյանն իր Facebook-ի էջում գրել է. Աշխարհահռչակ աստղեր Քորտնի եւ Քիմ Քարդաշյանների, Սերժ Թանկյանի ու այլ անվանիների հարգանքի արժանի քայլը հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Ահա ինչ են արել Քիմ եւ Քորտնի Քարդաշյանները։ Սերժ Թանկյանն ու այլ անվանիներ միացել են հայոց ցեղասպանությունը ճանաչելու ԱՄՆ նախագահ Բայդենին ուղված կոչին։ Ամերիկյան ռեալիթի նախագծերի աստղ ու գործարար Քիմ Քարդաշյանը, այսպես նաեւ նրա մայրը Քրիս Ջենները եւ նրա քույրը Քորտնի Քարդաշյանը միացել են Հայդատի ԱՄՆ հանձնախմբի կողմից կազմակերպված արշավին, ուղված ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Արմենպրեսը հաղորդում է, որ ընդունելով Հայդատի ԱՄՆ հանձնախմբի մարտահրավերները, նրանք Instagram-յան իրենց էջի մեջ հրապարակել են. «Ես ճանաչում եմ հայոց ցեղասպանությունը» գրությամբ լուսանկարներ, իրենց հերթին դրա վրա նշելով 5 մարդկանց, ովքեր այսպիսի հրապարակում պետք է կատարեն իրենց էջերի մեջ։ Ակցիային մասնակցություն են ունեցել նաև հայտնի ռոք երաժիշտ, ինչպես նաև System of a Down խմբի մենակատար Սերժ Թանկյանը։ ԱՄՆ-ի հայ անվանի բժիշկ Լոս Անջելեսի Կալիֆորնիայի համալսարանի Դեյվիդ Գեֆենի անվան բժշկական կենտրոնի համաղեկավար եւ պրոդյուսեր Էրիկ Էսրայելյանը։ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. Քոչարյանին, Սերժին եւ առհասարակ այն ուժերին, որոնք նախկինում եղել են իշխանության կամ իշխանության կոալիցիոն մասնիկ, երբ աջակցում են Հայաստանում ապրող մարդիկ, որոնք բիզնեսմեններ են, փողի խնդիր չունեն, կայուն կապիտալներով ապահովված են եւ ողջ կյանքները հարկեր տուրքեր չվճարելով լավ ապրել կերել խմել են եւ այսօր ակտիվ աջակցում են այդ ուժերին, ապա այդ մարդկանց ես երբեմն հասկանում եմ։ Իմ տրամաբանության մեջ նրանք երբեմն նորմալ են ընկալվում, քանզի այդ մարդիկ ես ասեր էգոիստներ են, բայց տրամաբանական։ Ամբողջ ցավը նա է եւ ուղեղիս մեջ բացարձակ չի տեղավորվում այն երևույթների աջակցությունը նախկին թալանչիներին, որոնք հենց Սերժի եւ Քոչարյանի ինքնահռչակ տարիներին արտագաղթի ճանապարհն են ընտրել եւ Հայաստանում ապագա չտեսնելով դարձել են օտար երկրի քաղաքացի, գերադասել են աշխատել օտարի մոտ, վճարել օտար երկրի հարկերը, հարստացնել օտար պետությունը, բայց չմնալ բռնապետ ու կոռումպացված կաշառակեր երկրում, ու հիմա Սփյուռքից լայքերով եւ ստատուսներով ողջունում են նրանց, ում պատճառով լքել են հայրենիքը։ Այսօր նաեւ խենթանալ կարելի է, երբ նկատում ես, որ 40-ից 70 տարեկան այն հայ քաղաքացիները, որոնք ապրելով Հայաստանի Հանրապետությունում, երբեմն քրտնաջան աշխատելով սեփական կատու չունեն, որ համապատասխան տեղից հոտ քաշեն, տուն չունեն, որ քնեն, երեխաներին աստծո հույսին թողելով մեծացրել են, Քոչարյանի սեփական բանկերում վարկերի տակ ճռում են, ու այսօր Քոչարյան կամ Սերժ են աջակցում։ Չէ, ժողովուրդ, իրոք անտանելի է։ Առողջ եղեք։